Մենք Գյումրիից դպրոցի աշակերտները 11-րդ եկել են այսօրվա օրով հիշատակի տուրք մատուցելու մեր զինղեկն է։ Ես ուսուցչուհի եմ, այո, 11-րդ դասարանն է։ Ինչ եք դասավանդում։ Ես հայոց լեզու գրականություն մեր զինղեկի հետ ենք, ծնողներով, դասարանով եկել ենք։ Ոնց եք մատուցում, ինչ է կատարվել 44 օրյային, ոնց եք ձեր Արդեն իրենք բոլորը տեղյակ են, տեղյակ են։ Մեղավոր։ Այո, մատուցելու ոչինչ չկա։ Լռությամբ, համբերությամբ տանում ենք այս վիշտը։ Իսկ մեղավորների համար ինչ եք։ Դե, երեխաների մոտ չի կարելի մեղավոր, անմեղ ասել։ Իրենք հիմա մեզանից լավ գիտեն ամեն ինչ։ Մեղավոր ոչ ոք է։ Մեր հայերն են մեղավոր, որ միշտ պայքարել ենք օտարի դեմ։ Մեր հողը բոլորի աչքին, չգիտեմ ինչ է երևում։ Չէ, մեղավոր անմեղը ո՞րն է, պատերազմը մեղավորի անմեղի չի։ Որովհետև հիմա ասում են դրանք ադրբեջանական տարածքներ են, Ադրբեջանի։ Ոչ, ովքեր պատմություն չգիտեն, խնդրում եմ գնան ուսումնասիրեն պատմություն, տեսնեն ո՞րն է եղել մեր տարածքները։ Մեր երեխաները նոր ասում են, թե ինչի պիտի Թիֆլիս այդքան հայաշատ, որովհետև կրթությունը Թիֆլիսում, հարստությունն ու աշխատանքը եղել է Բաքվում։ Ավելի շատ են հայերը Վրաստանում ու Բաքվում եղել, քան մեզ մոտ։ Ինչ ասեմ, փակեցին եկեղեցու պատմություն առարկան, 9-րդ դասարանի գրքի մեջ այս ամբողջ պատմությունը տրված է։ Չէ, այստեղ մեղավոր անմեղ չկա, չգիտենք։ Կարող էր, կարող էին կանխել պատերազմը։ Կարող էինք, կարող էինք դիվանագիտությամբ։ Ուրիշ ոչ մի բանով, այո, դիվանագիտությամբ։ Փաշինյան օրինակ երեկ գրել է, որ կարող պետք սխալ լիներ, որ առաջի քայլը պիտի լիներ Ադրբեջանի կազմում ճանաչելը Ղարաբաղը։ Դրան ես չեմ կարող ճիշտ պատասխան տալ, դա ժամանակը կասի եւ իր պատասխանը կտա։ Չգիտեմ, հիմա բոլորն էլ գիտեն, թե ինչն է։ Փաշինյանը չէ մենակ պատճառը։ Ոչ ոք պատճառը չգիտի։ Պարզապես մենք այսպիսի ծանր ապրող ժողովուրդ ենք եւ վերջ։ Ձեր Գյումրի քաղաքապետը հիմա կալանավորված է։ Ինչ կասեք դրա մասին։ Շատ սխալ արարք էր։ Ուրիշ ոչ մի բան։ Հայրենասերի, մի հայրենասերի տանեն եւ ճաղերի հետևում պահեն։ Այդքանը։